Կարելի է։ Ներս արի։ Նստիր։ Ես դժգոհ եմ։ Քո դասարանում կատարում եմ բաներ, որոնք անթույլատրել են հանրակրթական դպրոցում։ Ներեցեք, Տիկին Շեկոյան, ի՞նչ նկատի ունեք։ Այն նկատի ունեմ, որ քո դասարանում անհարգելի բացակայությունները շատ են։ Այսօր էլ զանգահարեց Արամի հայրը և ասաց, որ տղային տեղափոխում է։ Իսկ հասկանում ես դա ինչի նշանակում։ Չէ, ճիշտ ասած չեմ հասկանում, թե ինչի է ուզում նման բան անել, բայց կփորձեմ ճշտել։ Մարդիկ դժգոհ են։ Եթե դու չես կարող հսկել, ուրեմն ես ստիպված կլինեմ քո դասարանին ուրիշ դասղեկ նշանակել։ Օրինակ այսօր քանի բացակա ունեիր։ 5 Արամն ու Գևորգն էլ հաշված 5 5 Շատ շատ է։ Ուրեմն, չգիտեմ, պատժիր բացականերին կամ ծնող կանչիր, ժողով արա, մի խոսքով մի բան արա։ Ներեցեք, Տիկին Շեկոյան, բայց արդարացի չի լինի։ Այդ դեպքում ուրեմն պիտի Գևորգն էլ նորմալ դասերին հաճախի, ես չեմ կարող մեկին պատժել, իսկ մյուսիններ էլ միայն նրա համար, որ հայրը պաշտոնյա է։ Հանգիստ թող Գևորգին։ Նրա հայրը շատ է օգնում մեր դպրոցին, և ընդհանրապես մեզ համար մեծ պատիվ է, որ այդ մարդու զավակը սովորում է հենց մեր դպրոցում։ Ներեցեք, որ հակաճառում եմ, բայց որպես մանկավարժ կարծում եմ սխալ է մեկին պատժել, իսկ մյուսիններ էլ նույն արարքի համար։ Թող ամեն մարդ իր համար պատասխան տա։ Գևորգի հարցով ես կզբաղվեմ, իսկ դու զբաղվիր քո մյուս բացականերով։ Լավ, Տիկին Շեկոյան, լավ։ Շատ խիստ եղիր, պատժիր, ստիպիր, որ քեզ հարգեն։ Ես կարծում եմ, որ ոչ թե պետք է վախեցնել, այլ պետք է այնպես անել, որ հարգանք ստեղծվի, միայն այդ դեպքում աշակերտը կհարգի ուսուցչին ու կկատարի նրա խոսքը։ Լավ ես ասում, բայց իրագործելի չէ, դու ինձ լսիր։ Ներեցեք համարձակությանս համար, բայց ես կարծում եմ, որ ինձ հաջողվում է։ Քեզ թվում է, դա ասում ես։ Այո։ Դերում շտապիր, արագացրու, ձամն արդեն եղել եմ։ Եվ խիստ եղիր, ինչքան հնարավոր է խիստ։ Արի Պետրոսյանին ասենք, ինքը հաստատ մի բան կանի։ Պետրոսյանը ինչ պիտի անի։ Ճիշտ է, խորթ հայրն է, բայց դե ծնող է համարվում։ Ինչ պիտի անի Պետրոսյանը։ Լավ, բա սենց ոնց կլինի։ Չգիտեմ, ես երևի մոտ գնամ մարամին տեսնեմ։ Ես էլ եմ գալի։ Չէ, սուր, դու դասի գնա։ Լավ, բայց ախր սուր։ Խոսք եմ տալիս, կգնամ մարամին հետ, կխոսեմ ու կզանգեմ քեզ։ Լավ, դե սպասում եմ։ Ապեր ծախել եք ամա, ծախով չէ։ Ցանցացեք քեսի մի հատ հասարակ դպրոցը, որտեղ ամեն մեկը է ուսից սպորտը, ոնց որ մենք ենք անձե ուրախ, են տարիները են վախ, հիմա այս երեխեք էլ ունենա տենց վախ, ինչը մենք չունենք, հիմա իրանք ունեն, լիքը բան փոփոխվել է կամ էլ չի փոխվել, ինչի վրա մենք զարմանում ենք, հիմա էդ ի սովորական բանը, են վախը ֆանտաստիկան, արդեն իրական է, են վախ մենք չգիտենք, թե ինտերնետը ինչ է, իսկ հիմա կլավատուրան, իրանց գրիչնա, սաղ օնլայն են դասի վախ, սաղ մնացել են անտակրաստիկի մեջ, կամ անտակրաստիկի տակ, են վախ երեխեքի ձեռը կարմել են Pokemon, հիմա 800 ակամ էլ iPhone, Bluetooth-ով են ուղարկում հիմա շպարգալ կեքը, իսկ մենք են վաղ տանջվում ենք են թղթերի ձեռը, սա հարուստ են, սա ունեն, էլ վաղ տել հարուստներ կայն, բայց դե իրանք չունեն, ինչ ունեն հիմիկ վա հարուստ ծնողները, սենք մաշնեքի են վաղ տա պատավածները, պատալով սեպ երմեք կամ էլ 07, իսկ հիմա X5, X6, Q7, դպրոցի դեմը պրոսկա, լիքը մաշնա, ոնց ու դպրոցը կլուվա մեջ դեպ պարտիա, ինչ ունեն աղջկեք են վաղ ծակուրքերը, Լեոնարդո Դիկապրոն, Backstreet Boys-ի տղեքը, իրանք հիմա չկան, իրանք փոխարինել են, իրանց տեղը հիմա Justin Bieber-ն ու Aramen-ն են, էլ վաղ տասի փախտում ենք, եթե մենք ֆուտբոլ ենք խաղում, հիմա էլ են խաղում, բայց դու մենակ Լիվարոնը
ներում իր բուր երեխեք Մեջմ են Բարսելոնայի վրա տնում են այլանդակ սապկիկ Այլանդակ խառը բախտերը հիմա Բայց մի բանը միշտ մնում ամպոպող հետի սերնա Սերը միշտ եղել է ու կա ու քանի սերը կա Ուրեմը սերը ունդը շարնակվում է Հանդարջը բաց թողեք ձեր վանկությունը Առաջի ուրախություն ու երջանկությունը Որտև եկել է առաջին սիրո ժամանակը Սիրո հասուն անցման շրջան սիրո հասակը Darkness.